պահ մեկնեցի հենց առաջին պահից։ Հենց որ իմացա, որ պատերազմ է սկսել, անմիջապես զանգարեցի մեր ղեկավարին, պրոֆեսոր Կուշկյանին, իմացա, որ կազմավորվում է թիմ, որը գնում է բրիգադա բժշկական, հասա Երևանի բժշկական կենտրոն և բրիգադայի հետ միասին մեկնեցին Ղարաբաղ։ Ամեն ինչը գնդակոծվում էր, ամեն ինչը գտնվում էր օդային տագնապի պայմաններում և այնտեղ հնարավոր չէր, վտանգավոր էր աշխատել։ Դրա համար բոլոր ամեն ինչը ինչ որ կար, տեղափոխվել էր բունկերներ։ Նման քանակի վիրավորներ չէի սպասում, որ նման քանակի և ծանրության վիրավորներ կլինեն։ Հիմնականը վիրավորները գալիս էին բազմաբեկորային վնասվածքներով, որը ցույց էր տալիս, որ այն, ինչ մեկ տեսել էինք առաջին պատերազմի ժամանակ և ապրիլյան Խառորիայի ժամանակ, սենարը փոխվել է և օգտագործում են, կիրառվում են ժամանակակից զենքեր, որոնք ավելի շատ առաջացնում են բազմաբեկորային վնասվածքներ։ Եղել են շատ ծանր պահեր, հուզական պահեր, իրոք մի անգամ թեթև էինք ավելի և որոշեցինք գնանք սնվենք, որտեղ դեռ առանց սնդի հնարավոր չի։ Եվ տեսանք հավաքված փոքր երեխաներ, մեկը մեկից ավելի փոքր։ Անց կային, որ կրծքային երեխաներին, որ իրենց մոր գիրկն էին գտնվում, և հասկացանք, որ գնում է շատ մեծ էվակուացիա։ Եվ այդ օդային տագնապի ձայնը, այդ երեխաների դեմքերը, իրանց աչքերի արտահայտությունը, այն ամեն ինչ, ինչ որ կատարվում էր, այնքան ծանր հոգեպես անդրադարձավ, որ մենք չկարողացանք ոչ մի բան, ուղղակի չկարողացանք հաց ուտենք։ Ուղղակի այդ ամեն ինչը տեսանք և վերադարձանք հիվանդանոց, որովհետև դա հնարավոր չէր դրանից հետո ինչ որ մի բան նստել, ինչ որ խոսալ, հաց ուտել, դա ուղղակի գերմարկային մի հատ զգացմունք էր, որը մենք կարողացանք ապրենք, դա շատ ծանր էր։ Դրանում 44 օրյա պատերազմ, ես ամեն առաջինը հիշում եմ այն օդային տագնապի ձայնը, որ մենք մշտապես լսում էինք Ստեփանակերտում, և միշտ հիշում էի Վլադիմիր Վիսոցկի մի երգի տողերը, ռուսերեն ասեմ, «Да не всё то, что с неба от Бога», որը թարգմանելով կարելի է այն ամեն ինչը, ինչ որ երկնքից գալիս է, Աստծո կողմից առուարկված։ Դա ամեն ինչը շատ հոգեպես ընկճում էր, և պայթունները, և գնդակոծությունները, և այդ օդային տագնապի ձայնը, և մարդկանց վախեցած դեմքերը, ովքեր որ պահկում էին գազապաստարաններում, և նույնպես բնակչությունը, որը գալիս էր վազելով, մտնում էր հիվանդանոցի նկուղի մեջ, որպեսզի մի ձև կարողանան փրկեն իրենց կյանքը։ Վիրատությունից հետո ես իրեն այցելեցի, նա նոր-նոր արթնացել էր, նոր-նոր եկել էր գիտակցության, և ես իրեն իհարկե ասի, որ սաղ հայ ազգը աղոթում էր իր համար, որ ինքը բարգվի, և սաղ բոլոր արցախցիներ էին աղոթում, և հայ ազգն էր աղոթում, և ասի, որ երկրի նախագահ եկավ, Արցախի նախագահ եկավ իրան այցելության, բայց ինքը քնած էր և գտնում էր դեղորայքային քունի մեջ և չէր կարող այդ ամիջը տեսնել, ասի, որ Էմանուել Մակրոնը զանգարել է հատուկ, իմացել է իր առողջության համար և ինքնաթիռ ուղարկելու, որ վաղը իրան տեղափոխեն Ֆրանսիա, և ինքը շատ զարմացած էր, ամիջ ասում էր, «Սեպավղես, դա չի կարող պատահել», և բավականին հուզված էր ինքն էլ, ասում էր, որ ինքը անպայման վերադառնալու է Արցախ, և անպայման ամեն ինչ, ինչ որ ինքը տեսել է և ապրել է, ինքը ամեն ինչ նկարագրելու է իր հոդվածների մեջ։ Ես իրան նվիրեցի այդ բեկորը, մի հատ տոպրակի մեջ դրեցի, և մենք Խաչովոնց ենք կապում մեր պարանոցից, նույն ձև գցեցի իր պարանոցին, ասի, որ գիտեք, սա այն բեկորն է, որ ձեզ վնաս էր պատճառել, և ես ուզում եմ այս բեկորը մնա ձեզ մոտ, որ դուք
միշտ հիշեք, իշան վատ բանա պատերազմը և ինչ վնասվածներ, և ինչ ավիրացություններ կարա, այս բեկորը առաջացնի և կարա մարդու կյանքը լինի պես։ Զինվորների հոգին բավականին պինդ էր և չկար խուճապ, չկար տագնապ, հասկանում եք ամեն ինչը կատարվում էր, իսկ տարաները հերոսաբար իրանք իրանց ցավը պահում են իրանց մեջ, իրանք չէին բողոքում, մամա չէին կանչում, չէին ասում «փրկեք», չէին ասում «մեռա հասեք», իրանք հերոսաբար լուր ու մունջ սպասում են երբ են իրանց օգնելու, երբ են իրանց տեղափոխելու, թեկուզ շատ ծանր, շատ բարդ վնասվածներով, բայց դե իրանք տղամարդավարի պինդ պահում էին ցավը իրանց մեջ։ Ուզենամ խաղաղություն լինի, ուզենամ, որ հաղթող լինենք, թեկուզ եթե պատերազմ լինի, ուզենամ, որ մենք միշտ հաղթարենք, բայց ուզենամ խաղաղություն, ուզենամ, որ զինվորները տուն վերադառնան արքով, պարքով։